Նա դայ լար իր արա, լավ չես? Նայ սեյվ անմ, նա տուրի սեյվ անմ, նայ ստելը Նավ եմ անմ ար այդ պինգեր Որ հորսրը չի սատկում ար այս տղեն Ապեր չես մերում, չես ժոգու? Ինչ ես ծոսմ, շատ ճարգ մեկ ոտ ծարդրանը Արա ինչ ես խոսմ ընգել պինգը զիցում Սա կպուր եմ անելու, միատ ասիր արդարանում, արա Սում որը սարև չի մերնում, ասում արդարանում Աստե է չէ էլ մերնում, ապե որ Վատ տարա, պինգերի աշպեն եք է կրակում Նուպին այ հելը, որը սարև պինգերի աշպեն է ժողովուրդ Ոսա ես իմ վիդյոն կծուսկամ կտենա սարա բաժանորդուրի դատայ բոտ Մենա գլխի վրա զաժվում անում առա պետքը չի ինգեր Մի պադրոն կրակում է Աղպեր արա Դս բոտություն էր կես անում ընգերջան Չկարը դս բանխի Ձեր ես արնում ասմա չկա դես բան Ապե չես սատում Ահ դը նատուրի ինչ ես պուլ կանք էրը վելում եմ կեզի չուտ Հակում է դավ էլ Վրես պուլ էր քոնը կես է Ես չեր իմ կյակերի չես խոսը Ես էր են է յութուբով ստրի մետ եմ նայմ, լավ չէ ես արա Աղպեր դու խպելուս կես է լավ տեմ Իմը վուր կյանք էր ընգեր ճան Արա հլու տեն է աղպեր վրեն զաշում անում վեշ պետք է չի Արա սի չէ լավ, ապեր սի չէ լավ, կանի, կանի Ես սա վիդյոն Ապե պատի մեջ ով ես էլ, ես ավիդյոնները ծուսկան տկայի Ապե ստրիմն էլ նայ, ապե աղպապե ստրիմն էլ նայ, բրոնի չունեմ ակս, հորաս եմ նայ Ապե պինգերըդ իշկան է հելը նա, ինգեր ժան, պինգերըդ մի Վատ ես դու Բրոնի չունեմ, ապե վաղպեմ էլ Վատ տարա եսի Ուրեսի չգլուխը թեքել թեքեց, իմ արև տեսակ չող Կապի կարա եսի Ուսեսի չեմ խաղում ապեր, ես ես զակայվ եմ խաղում, վերջում վերձի վիդյոց ուսկտամ կտեն ես Ուրդե իշկան խապեր եմ չես մեր է Վատ տարա բագրը Ապե հորես սանև կեզի չուտ եմ առայց կսեք կրակել Ձեր ես արնում էլ ամը Արիստ է վիդյոն ծուստամ նայ ապե Խաղը խաղը նոր, եսի պրծի նոր Չէ ինգեր, ես չեմ խաղում քո էտ Պինգերի նայեք, ժողովորդ Եկրոն ես բաց, ես հաղեցել էլ եմ Ոստե խաղեցել, ալա հավայ, ալա հաղեցել էլ էլ Ուրա բացի, տենանք էլ էլ Գալերյա, ատքրից Բացի, բաց Չ ասկծա Հեսա Նայ ապե Ալա լավ էլի միշ ալա Նիչ է լավ էլի, նայք ժողովորդ, մի լոպե եսի նազատ Ատքրից պապկու, Նստից եմ էնը կար է, նա իրանի չուտ, եսի հազիվ մերավ, ալը վրիս կյանքեր է նա Մի պադրոն է կպտում, ժով, նա եք, ինգեր ես է 60 է, նա եք Իմոտ 50 էր, առա ինչ է, իմոտ 50 էր Որ չես մերում է չի նշանակում, չենք կարում խանք Նա եք, գլխին կպել եմ, նա եք, ֆուլ գլխին եմ կպել Դու էլ նա, ես է կեզ եմ կպել, լավ
Ես քեզ մենակ արա, այդքան զաժիմ գլխիդ եմ արա, պետք է պիտի դու սատկեի։ Ես էլ քո գլխին էի անում։ Նայեք ժող։ Նայեք, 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 ի՞նչ կան եմ կպտում, լստե նայեք։ Այդ ժամանակ արդեն կյանքերը լսված էին, արա։ Այդ ժամանակ իմ կյանքերը լսված էր արդեն, դու իմ գլխին չես կպետե։ Վատես հապաստան ենք, ընկեր ջան, հելը մետ ի՞նչ կան եմ կրակում, արա քո վրա ձեռ ես առնում։ Նայ, ստից սկսել եմ կրակել, նայ։ Լստե նայ, ապա, ստից հելել եմ կրակել եմ, չսատկար։ Վատ արա։ Այ, վայ, վայ։ Լնդե նայք ժողովուրդ, նայք ստե, նայք ստե։ Նայ, ընտանը ապրել հենդա կը, նայ։ Նայ, ապե։ Մենա գլխին եմ կրակում, նայք։ Լնդե նայք, ստե չմեռավ, ռաշ եմ անում։ Նայք, ռաշ եմ անում, էլի կրակում եմ, նայ, սպանումա։ Հլի համբալի նայք, ուրոն չի դու վրից։ Վայ, վայ, վայ։ Որը նայք ժող։ Էսի հեջ, էսի չէի խաղում։ Չէի խաղում։ Նայք, արդեն ստե մի հատ կպա, չէ՞։ Ո՞տես ես կպա։ Հազիվ, հազիվ։ Հազիվ, արա ինչա խոսում արա էսի։ Ինչա հազիվ, արա։ Նայք ստե, նայք ստե, նայք ստե։ Մի անգամս կրակում եմ խփումա, նայք ժող։ Դակ, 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 դակ։ Չէ, չէ, էսի ես խփի։ Բայց հենա վրիս կյանքերը նայեք դուք։ Մի պատրոն կպտումա ֆուլ եմ եթե մորս։ Մի պատրոն կպտումա, մարա այդքան կրակում չես խոսում արա։ Արա այ համբալ։ Հենա դու ստե նայ, արա։ Նայ կան դեմ կպտում արա։ Դե կան դեմ լես նայ, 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 նայ կան դեմ կպտում, նայ։ Ջան, վրետ այսպես գրստում եմ, լստե նայ դու։ Վրետ գրստում եմ, դու պատից հելել ես նայ։ Նայ ստե գրծրես պաումը, նա հելում ես, հենա վրիս կյանքերը արա։ Այդեղա մի պատրոն։ Հբլավի ես կյանքեր են, գերջան, դու պիտի այս կյանքը լինեմ կյանքերը որ մեզ։ Մեջ, օքեյ, ապա դու ինձ կարելես հարցնել։ Ես քույրի պատրոն ես անում, արա, վատ ես ընկեր ջան։ Շո դու ինձ կարելես։ Տտակա խուժան եւ փենքլ, փանքլ, փենսալ։ Հա, փենսալ արիեւի անը, փելս։ Ապա ինչ հայս տղա անը, հայր, ոնց է կարդացում։ Կա 12, հələ կա 12 կասեմ։ Տտակա եւ կա 12-ը տղեկ, ով կա հաղթի ձեր կարծիքով, հայր, տտակա խուժան թե կա 12, հայր։ Դավացիլը բալետ անում ենք։ ՏՏԿ խուժան, չեմ տեսնում ձեր բալետները։ ՏՏԿ խուժան, թե կպանց փենքթակայա 10 կարես իշնի կարուս։ Պանիկա, արա պանիկայա տողանը։ Խուժանը թե պանիկան, հայր։ Խուժան թե պանիկա։ Պանիկայա կարդաս։ Так, պանիկա թե խուժան, տեսնենք էլ ով արդ մերկուսն է զոնայի մեջ է։ Հմ։ Ով կա հաղթի։ Ուժան։ Ինգա քիլ։ Երեք քիլ փե պանիկան։ Փեսը լե կարդում արա տողա։ Պանիկա։ Բանիկա, թե ՏՏԿ խուժան, հայր։ Արա, զոնայի մեջ չի պանիկան։ 32 մետրից նոր զոնա կլինի, այստե զոնայա։ Հենց, բենեք ասում, այ այստե նոր զոնայա։ Այնց, այ այստե նոր զոնայա։ Հենց ինքը է ոտը դրեց ստե, եթե հարգել լավ կկրակի, խարը կամ այստե։ Հելը կայնի, հելը բրատ կայնի դրեմ զոնայի մեջ, ես։ Բանիկա, ոտի ուշադիր խաղաս, բրատ, կարաս գրնատ նետես։ Դիմերով, դիմերով, բրա, դիմերով փախի զոնա։ Չի տեսե, չի տեսե խուժանը, պանիկա։ Դեռ չի նկատել խուժանը։ Խուժանը չի նկատե։ Ռաշ անում աղբերը ճիշտ, ճիշտ որոշում։ Ճիշտ որոշում։ Նայ, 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 նայ։ Եվ ՏՏԿ խուժանը, պանիկա։ Եվ ՏՏԿ խուժանը աղթում։ Մալադեց, աղբերս, մալադեց, հալալե։ Մի հատ չկպավ է խուժանին։ Հալալա խուժան ջան, ՏՏԿ խուժան, ախպերը շտ։